3, 2, 1 Շատ ուրախ ենք, քանի որ երկար ենք սպասել այս միջոցառմանը։ Շատ շնորհակալ ենք ժյուրիի անձնակազմին, ինչպես նաև մեր խմբավարին, որը մեզ շատ է օգնել։ Շատ ուրախ տպավորություններ ունենք եւ դժվար թե բառերով ամբողջությամբ կարողանանք նկարագրել։ Ունեք ցանկություն մասնակիցներից որևէ մեկի հետ համատեղելու ձեր գաղափարը։ Հա, մի տարի մասնակցել եմ, բայց միայնակ, սակայն միշտ ցանկացել եմ որոշակի գաղափարներով կիսվել ընկերներիս հետ, լսել իրենց կարծիքները, ինձ թվում է, որ գաղափարները ավելի շատ կլինեն եւ ավելի հետաքրքիր նախագիծներ կարող ենք ստեղծել։ Արմաթ հաճախում եմ արդեն 3 տարի։ Արմաթից սովորել եմ շատ բաներ, որ ինձ պետք է գան կյանքում, ինչպես նաև DigiCode-ում, որպես այս հաղթանակի հասանք հենց Արմաթից ստացած գիտելիքների շնորհիվ։ Մենք ցանկանում ենք մեր մասնագիտությամբ շարունակել, ծրագրավորում ենք ցանկանում ընտրել։ Բնականաբար շատ ուրախ ենք մանավանդ հաղթանակից հետո, բայց կարծում եմ, որ շատ խաղեր կային, որ իրոք արժանի էին ու շատ գեղեցիկ են, բայց այնուամենայնիվ շատ ուրախ ենք։ Արմաթ մոտ արդեն 3 տարի է գալիս ենք, հաճախում ենք։ Այստեղ սովորում ենք ոչ միայն ինչ-որ ծրագրեր, համակարգչային ինչ-որ բաներ, այլ նաև ընկերների հետ շփվել, թիմային աշխատանք կատարել ու կարծում եմ, որ դա էլ շատ մեծ բան է, որ Արմաթը մեզ տվել է։ Նախագիծը ստեղծելու համար պահանջվեց մոտ 1.5 ամիս, բարդությունները չհաշված, սակայն հաղթահարեցինք։ Ունեք ցանկություն մասնակիցներից որևէ մեկի հետ համատեղելու ձեր։ Իհարկե ունեմ, կցանկանամ մտքով փոխանակվել եւ հարցում կատարել յուրաքանչյուրից, որպեսզի խաղերը ավելի որակյալ լինեն։ Իսկ ո՞ր ուսումնեք շարունակելու։ Երևի անիմատրության մոդելինգի ծով։ Ես ծրագրավորում, անիմացիա, տենց։ Ցանկանում եմ ապագայում ընդունվել տեխնոլոգիաների ուղղությամբ համալսարան, շարունակել մասնագիտություն։ Որ անվանակարգն եք ունը։ Virtual laboratory։ Virtual laboratory-ները։ Սուկարցիքով virtual laboratory-ը կարող ու հիմա ներդրի հայկական դպրոցներ։ Իմ կարծիքով, քանի որ կա մեծ խնդիր լաբորատորիաների, իրական այդ պատճառով virtual laboratory-ները շատ պետք է ներդրվեն դպրոցներում։ Ես հաճախում եմ Armath արդեն 1.5 տարի։ Իսկ ես Armath հաճախում եմ 1 տարի։ Python ծրագրավորման սարքի ինտեգրում համակարգում 10-ից 13 տարիքային խմբում։ Armath-ում սովորում ենք տարբեր ծրագրեր, դրանցից են Python-ը, FreeCAD-ը, Create Turtle-ը եւ աղվեսը, որը Scratch-ն է, նաեւ Scratch-ն է։ Հա։ Եվ հաճելի է եւ շատ դյուրին, քանի որ մոտ ընկերներ ենք եւ իրար հետ շատ հանգիստ կարողանում ենք աշխատել։ Հույս չկար որ կհաղթենք, սակայն հաղթեցինք։ Լավ տպավորություններ ունեմ, շատ հավես անցա։ Որքան ժամանակ ես հաճախում Armath։ Մի տարի։ Ես ստե գալիս էի մտքով որ հաղթելու եմ։ Ու վերջը հաղթիմ։ Որտեղից ես դու, որ Մասիս քաղաքի թիվ 4-րդ դպրոցից։ Կարմաթունի իշն եք զարգացել։ Այդ ռոբոտաշինությունը, ծրագրավորումը։ Այդ հաջորդ տարի ինչ կուզես, որ անվանակարգը կուզես մասնակցել։ Էլի Python։ 3 տարի հաճախում եմ Armath։ Ժյուրին դուր եկավ ըստիս իմ խաղից, այն որ բոլոր կերպարները նկարված էր ձեռքով ու նաև միտքը։ Մյուս տարի կուզեմ մասնակցեմ, բայց արդեն ուզում եմ կրիայով մասնակցել, այլ ոչ թե համարկարգչային խաղերով, բայց կարող եմ դա փոխվեմ։ Մինչ այս ուրիշ ուղղություն էի մտածում, բայց հիմա արդեն որպես ծրագրավորման ուղղությամբ եմ ուզում շարունակել։ Այսօր մասնակցեցինք DigiCode մրցույթին խելացի ակվարիում նախագծով, որը ավտոմատացված կերպով կատարում էր բոլոր գործողությունները, որը պատկանում է ակվարիումին, օրինակ կերակրում էր ձկներին, միացնում էր լույսերը, Firebase-ին ուղարկում էր տարբեր տվյալներ, ջերմաստիճանը ջրի, օդի ջերմաստիճանը, խոնավությունը, կեղտոտվածության աստիճանը եւ տարբեր այլ բաներ։ Եկել էինք մտածելով, որ կարող է հաղթենք, բայց վստահ չէինք, որ կհաղթենք, բայց հաղթեցինք։ Դե իմ համար հաճելի էր, որ հարցեր էին տալիս, տենց հենց զգացողություն չեմ ունեցել, բայց շատ լարված էի էլի,
Նախագծի մեջ օգնել են, մենք նենց չի, որ բաժանել էինք իրար մեջ, թե յուրաքանչյուր մարդ ինչ պիտի անի, բայց տենց առանձին չեն կարել, երեքովս իրար օգնելով ընդհանուր կոդը գրել ենք։ Իսկ ապրում եք քանի տարի է գալիս Արմաթ։ 3։ Ուզում եմ ծրագրավորող դառնալ։